Ռուսաստանը չդարձավ ժողովրդավար ու զարգացած երկիր, ինչպես որ 25 տարի առաջ կանխատեսվում էր անկախության հռչակագրում։ Երբեմնի կայսրության վերստեղծման ու աշխարհում իշխող դիրք ունենալու իր ցանկությունները թույլ չտվեցին։ Պուտինի համար սա կարևորագույն խնդիր է, որովհետև եթե չես ընդունում ուրեմն մարդու իրավունքների արժեքային համակարգ, ուրեմն պետք է այլ արժեքային համակարգ տաս։ Եվ այդ արժեքային համակարգը ուրեմն կայսրությունը վերականգնելու համակարգն է։ Ստալինյան այդ պաշտամունքը վերազարթոնք ապրում, և դա ոչ միայն, ասենք, ինչ-որ մի նեղ խավի մտածողությունը, այլ ժողովրդական։ Իսկ ժողովրդի նման մտածելակերպը հենց իշխանության ձեռքի գործն է։ Հին ռուսական ասացվածքը չէ, Ռուսաստանը երկու խնդիր ունի, չէ՞, դարոգի ու դուռակի։ Առաջինը, այսինքն, վերաբերում է իսկապես տարածքի մեծ լինելուն և դժվար մենեջմենտին այդ ամեն ինչի, և երկրորդը իհարկե ոչ ժողովրդավարական ճանապարհով իշխանության եկած ղեկավարներին։ Ռուսաստանն այսօր հպարտանում է իր պապերի հաղթանակով, այն ինչ մասնագետների կարծիքով վաղուց ժամանակն է ներկայով ապրել։ Պիտի հպարտանան իրենց նոր ձեռքբերումներով, տեխնոլոգիական ձեռքբերումներ, մարդու իրավունքների և մարդու կյանքի որակի բարձրացման։ Ցավոք սրտի դա մենք չենք տեսնում։ Ռուսաստանի այսպիսի վիճակը չէր կարող չազդել իր ռազմական ու տնտեսական գործընկերների վրա։ Մենք բոլոր հորի երևույթները, որ կան Ռուսաստանում, այսպես գավառացնում ենք մեր մոտ և ավելի այսպես գավառական դրսևորումներով ունենում ենք։ Հայաստանի իշխանությունները շարունակաբար իրենց լեգիտիմությունը ստանում են Ռուսաստանից։ Ռաֆի Հովանեսյանը, որը համարվում էր խիստ արևմտամետ, ուրեմն, գործիչ, նույնիսկ նա վերջում գնաց Մոսկվա, որպեսզի ցույց տա, որ ունի Մոսկվայի դաբրուն, հա, այստեղի ընտրությունների համար։ Եվրասիական տնտեսական միության ստեղծումը նույնպես Ռուսաստանի իշխանություն ստանալու ու հպատակներ ունենալու պատրանքն է, բայց դա Արապապյանի համոզմամբ անիրատեսական երազանք է։ Ռուսաստանի Դաշնությունը պարզապես չունի ոչ մարդկային, ոչ նյութական, ոչ ռազմական այդ ռեսուրսը չունի։ Դա նույնն է, ինչ որ մենք այսօր փորձանենք վերականգնել Տիգրան Մեծի կայսրությունը։ Ռուսաստանի նման պահվածքը դիվանագետին հիշեցնում է դեռահաս տղաների բակային հարաբերություններ։ Մեկին անընդհատ ճնշում են մեծերը, ինքը չի կարողանում պատասխանել, ինքն էլ գալիս է Իրանից փոքրերին է գտնում, սրանց է ճնշում։ Մենք այդ փոքրերն ենք, որի վրա ասած ռուսական ուժը պատմում է, եկել է մեզ ճնշում։ Դե կարաս մի հատ Ամերիկայի դեմ բանարա, քայլեր ձեռնարկի։ Մասնագետների գնահատմամբ այս քայլերին Ռուսաստանը գնում է անճարության հետևանքով, այլ կերպ ժողովրդին վերահսկել ու պետականություն պահպանել երկիրը չէր կարող։